Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, եթե մենք չզիջենք տարածքներ, սկսվելու է պատերազմ։ Արդյոք սա ճիշտ թեզ է եւ մենք պետք է զիջենք տարածքներ, որ չսկսվի պատերազմ։ Դե երևի մոռացել են գործառույթը պետության, պետության գործառույթը այն է, որ ինքը իր քաղաքացիներ ու իր տարածքները պահպանի, պաշտպանի ու այդ ամեն ինչը ոնց որ իր գլխավոր ֆունկցիան ամեն ինչ սկսում անվտանգությունից ու բացի դրանից էլ ցանկացած պետություն գործում է, որպեսզի ունենա հնարավորինս շատ տարածք, հնարավորինս ավելի պաշտպանված տարածք, հնարավորինս ավելի իրար հետ կապված ստրատեգիկ ձևով տարածք, եւ այն ինչ որ մենք տեսնում ենք, այսինքն այդ Գորիս կապանի զիջումը, այդ Բերձորի պաշարումը, որով էլի անցնում են ենթակառուցվածքները, որոնք որ սնում են Արցախը, հետագայում Արցախի պաշարումը, շատ պարզ ձևով տեսնում ենք, որ նույն այդ գազատարը, որ անցնում է Տավուշով, նույն ձևով կարող են ինչպես ասած տարածաշրջանային եւ այլն նախարարության փոխը, մենք դեմ չենք սոկար, այսինքն ադրբեջանական գազ առնելու։ Իրականում ադրբեջանը իր գազը առնում է Ռուսաստանից, այնպես որ ավելի շուտ ոնց որ կատարվելու այն, որ մենք ավելի շատ ենք վճարելու մեր նույն գազի համար, բայց այդտեղ էլ բարձունքներ են, այսինքն իրանց հետագայում ավելի հեշտ կլինի սկսել պատերազմ, եթե ուզենան։ Ի վերջո խնդիրը հետևյալն է, որ Ադրբեջանը եւ Թուրքիան երբեք չեն ընդունել նույնիսկ մինուշուլ մեր քաղաքական անկախության եւ ինքնավարության, եւ հիմա էլ երբ որ բոլոր քարտերը իրանց ձեռքում է թողնում, ընդամենը հույս ունենալով, որ իրանք բարյացակամ կգտնվեն, բնականաբար որ իրանք բարյացակամ չեն գտնվելու, դրա թեշտա ինդուկտիվ մեթոդով, տեսնելով թե ինչպես են իրանք իրանք սպահել Հայաստանի եւ հայերի անկախության ոնց որ հանդեպ, նույն այդ Զանգեզուրի միջանցքը, որ տենդեր են հայտարարվել Թուրքիայում արդեն Զանգեզուրի միջանցքի պահով, բոլոր այդ սիմպտոմներ են, որ ցույց են տալիս, որ իրանք մտադրությունները Հայաստանի հանդեպ այդպեսին են, չընդունել ցանկացած քաղաքական անկախություն Հայաստանի։ Իրանք ընդունում են Հայաստանը միայն Ալեքսանդրապոլյան պայմանագրի ձևով, եւ այն որ մեր իշխանությունները իբր թե դա չեն տեսնում, ցույց են տալիս նրա մասին, որ իրանք կամ գործակալ են, կամ հենց ոնց որ թշնամի, կամ գնված են, կամ հենց բունտ թշնամի են։